Բարի գալուստ, ժողովուրդ ջան, ուրեմն ինչպես հիշում եք, անցած սերիայում ընտրությունների արդյունքում 11 ձայն տարա ես, 11 ձայն տարավ enemy թեկնածուն, մեկ ձայն է տարավ enemy թեկնածուն։ Ուրեմն ես այդ իմ թիմով մենք քվեարկություն դրեցինք ու 12 ձայնով ընտրվեց այն, որ ես պետք է միանամ մեկ ձայն տարած թեկնածուին, որպեսզի ես նույնպես լինեմ այս քաղաքի քաղաքապետը։ Ուրեմն, բայց ես ուզում էի գնալ այդ մի ձայն տարած թեկնածուի շտաբ, սակայն ճանապարհին ինձ ասացին, որ այդ մի ձայն տարած թեկնածուն միացել է այն մի 11 ձայն տարած թեկնածուին, ու արդյունքում այդ երկուսը 5 տարի պետք է լինի։ 5 տարի է ընդհանուր, 2.5 տարի նա է լինելու, 2.5 տարի այն թեկնածուն է լինելու, և այդ հողի վրա ժողովուրդը ակցիաներ է անում ամբողջ քաղաքով, նայեք։ Ես սրանց հետ կապ չունեմ, ժողովուրդն է հավաքվել ու ես ինչի համար ես չեմ կանգնեցնում այս ակցիաները, նրա համար, որ ես իրենց դեմ ոչ մի բան չունեի, իրենք ինձնից, ես ուշացա, այդպես ասեմ, բայց այն թեկնածուն ավելի շուտ եղավ, բայց հարցը նրանում է, որ ես երբ որ հետ գնացի արդեն իմ նախընտրական շտաբ, տեսա, որ իմ պլակատը տեղված է ու էլի չգիտեմ ինչեր է արված, ու մենք տեղի տեսախցիկներով նայեցինք, որ այդ ամենը արել են հենց այդ երկու թեկնածուները։ Ու ես այդ ժամանակվանից խաչ քաշեցի նրանց վրա։ Ժողովուրդ, ուրեմն ամբողջ քաղաքով այսպես ժողովուրդը հավաքվել է, ամբողջ փողոցները փակ են։ Նրանք պահանջում են այդ երկուսի հեռացումը։ Նայեք ստեղ։ Նայեք։ Ժողովուրդ ջան, եթե հիշում եք, ես ասացի, որ մեր քաղաքում երկու քաղաքներում կա 50 հատ մարդ, բայց ստեղ 1000-ից է նույնիսկ ավել ա։ Կամավոր են քաղաքներից էլ են եկել արդեն, են կողքի քաղաքներից։ Չգիտեմ խի, բայց եկել են։ Նայեք, կենտրոնական փողոցը ամբողջովին, նայեք։ Նայեք ինչ վիճակում է։ Փակ ա լրիվ։ Սաղ տեղերը ժողովուրդը կանգնած են, նայեք։ Նայեք, լստեղ, լստեղ նայեք։ Սաղ տեղերը ժողովուրդը փակել են։ Էս էլ իմ տունն է, նայեք։ Ես էլ տանս մոտ է հատուկ դրոշներ եմ խփել, այն սեյրաներում չկար։ Սենց բաներ եմ ավելացրել այստեղ, սենց, ստեղ ուզում եմ ծաղիկներ սիրուն աճեցնեմ։ Ահա, ժողովուրդ ջան, ես շատ նախագծեր ունեի այս քաղաքի հետ կապված, բայց դե եղավ այն, ինչ եղավ։ Ուզում էի իմ տնից մի քանի հատ էլ կառուցեի, որպեսզի այդպես աճուրդի դնեինք ու մարդիկ էլ առնեին, շատ ցածր գնով աճուրդի դնեինք, էլի։ Այս վիճակն ա քաղաքում։ Այնտեղ էլ, ուրեմն, ժողովուրդ ջան, այնտեղ էլ մի րոպե գնանք այն մյուս քաղաքը, որի ղեկավարը ես եմ։ Ժողովուրդ ջան, ինձ թվում է, ես արդեն պետք է վերադառնամ այն քաղաք ու այդ քաղաքում արդեն սկսեմ իմ նախագծերը, ինչը որ կապել էի այդ քաղաքի հետ, դրա համար արդեն գնանք։ Հետո հետագայում ես կհետևեմ ստեղի իրադարձություններին ու կիմանանք արդեն ինչ է եղել։ Հիշեցնեմ, որ ժողովուրդ ջան, եթե այս պայքարը ի կողմ է ինձ, բայց ի դեմ է նրանց, այսինքն եթե նրանք հեռանան, ապա ես պետք է լինեմ այս քաղաքի ղեկավարը, կամ եթե ոչ, ապա նորից ընտրություններ։ Ընտրությունների արդյունքում ես հաստատ կարող եմ ասել, որ ես կընտրվեմ արդեն նույնիսկ 21 ձայնով հենց։ Այստեղ 1915 թվականն եմ ավելացրել, ճիշտ է, ես դրա իրավունքը չունեի, բայց դե հասկացանք, էստեղի բանը չենք, բայց իմ քաղաքն է։ Ես էլ եմ ստեղ ժողովուրդներից։ Ժողովուրդ ջան, ուրեմն այդտեղ էլ են փակել։ Ստեղ նախարարությունն է։ Մի րոպե։ Նայեք ուրեմն։ Եկեղեցին։ Ժողովուրդ ջան, ուրեմն փակել են այս նախարարության շենքը, որպեսզի այն քաղաքի բնակիչները, ավելի ճիշտ ոչ թե այն քաղաքի բնակիչները, այլ հենց այդ երկու թեկնածուները, իրանց շտաբի անդամները չկարողանան գալ այստեղ, որպեսզի արդեն անեն իրանց գործարքները այդ քաղաքի հետ կապված։ Քանի որ այս համ մեր քաղաքին է պատկանում, նախարարությունը, համ իրանց։ Ուրեմն ժողովուրդ ջան, մեր քաղաքի ժողովուրդը, այն քաղաքից է ժողովուրդ են եկել, միահամուռ փակել են կես մոստը, որպեսզի էլի այն շտաբի այդ երկու թեկնածուները, իրանց շտաբի անդամները չկարողանան գալ այստեղ, մինչև որ նրանք կատարեն այն, ինչը որ պահանջում ենք մենք, այդպես ասեմ։ Ուրեմն մի րոպե, եկեք մտնենք ընտրական տեղամաս ստեղի։ Ստեղ էլ ժողովուրդ կան, հանձնաժողովները չի գնացել փաստորեն։ Հələ դասավորում են, չէ՞։ Ա։ Ուրեմն ժողովուրդ ջան, նաև հիշեցնեմ, որ այս զոմբի ապոկալիպսիսը մեր քաղաքում ավարտվել է, ու մեր քաղաքում էլ ոչ մի զոմբի, գրեթե ոչ մի զոմբի չկա, բայց արդեն ավարտվել է, էլի։ Սրանց սպանենք ու կավարտեմ, որտեղ մեր քաղաքում այսքանն են մնացել, իսկ այն քաղաքում էլ լիքը կան։ Մեր քաղաքում այսքանն են մնացել, այսքանն արդեն չկա։ Ես մեռավ արդեն։ Այս ժողովուրդն է արդեն դուրս է եկել, ես տեղի բաները արդեն բացեցի, որպեսզի ժողովուրդը կարողանա դուրս գա, նայեք։ Ստեղով կգան, սենց սիրուն, մի րոպե, սենց կգան, ստեղ էլ էի բացեմ մի րոպե, ստեղ է բացենք, ստեղից է, ստեղ էլ է բաց։ Ժողովուրդ ջան, ուրեմն, վայ, խճճվեցի։ Մի րոպե, ոնց ենք եկել, հա, եկեք սենց գնանք։ Ուրեմն, եկեք մի հատ ես գնամ իմ աշխատասենյակ։ Ժողովուրդ ջան, մի րոպե էլ, էլի, ապրեք։ Օ, բոլորը դուրս եք եկել։ Զարմանում եմ։ Բայց այսքան մարդ որտեղ է մեր քաղաքում, ես էլ եմ զարմանում։ Ուրիշ քաղաքներից էլ են եկել, փաստորեն, ուրիշ քաղաքներից, ես մտածում եմ, դա ուրիշ երկրներից է եկած են, բայց դա շատ դժվար է։ Ժողովուրդ ջան, ես եկել եք իմ աշխատասենյակ, հարցես։ Բարև, ախ, կներես, չի ուզում քեզ խփեի։ Ուրեմն, այս իստեղ սենց փակենք։ Ահա, ուրեմն, այստեղ հետո ես առանձին վիդեո կանամ, թե ինչպես եմ ստեղ կահավորում։ Տենց էլի։ Ժողովուրդ, ուրեմն մենք մեր հետագա անելիքները արդեն կանենք։ Ես հիմա կգնամ իմ շտաբ, այնտեղ արդեն մենք հետագա մեր քայլերը արդեն կձեռնարկենք։ Գնանք, որպեսզի այս ժողովրդի ձայնը անտեղի չմնա։ Եթե պահանջում են, ուրեմն պետք է կատարվի նրանց պահանջարկը, որ այդ ամենը անում է ամբողջ ժողովուրդը, չեմ ասում ժողովրդի կեսը կամ ժողովրդի կեսից քիչ կամ կեսից շատ կամ ոչ մի ժողովուրդ, անում են ժողովուրդը, բոլորը։ Հիմա որ բացեմ տները, ոչ մի մարդ տունը չի լինի։ Նայեք ժողովուրդ, որ ես ձեզ ասում էի պլակատը, այստեղ չորտած, այդպես բան, էսա, նայեք, էս էլ ապացույցը։ Իմ շտաբի, երկու իմ շտաբերի, էս շտաբի ու այն շտաբի արանք էս պլակատը հատուկ են ստեղով արել, ահա, երեք տեսախցիկներն էլ ժողովուրդ ջան։ Ֆիքսել են այդ ամեն ինչը։ Ժողովուրդ ջան, ուրեմն իմ երկու շտաբերի էս բաները, էս շտաբինը ու այն շտաբի տեսախցիկները ու ընտրական տեղամասի տեսախցիկները, այնտեղի տեսախցիկները, ստեղի, էս երկու տների, ուրեմն ժողովուրդ ջան, այստեղ կարող եմ ասել, որ համարյա բոլոր շենքերին ու բոլոր տան մոտերը կա տեսախցիկներ, այս զոմբի ապոկալիպսիսից հետո բոլոր տներում ես դրեցի, որպեսզի արդեն ամեն ինչ ապահով լինի, որ ժողովուրդը նախօրոք տեսնի, որ ասենք զոմբիները գալիս են ու թաքնվի, եթե իրանց տան այդպես նկուղային այդպես տեղ կա, այդտեղ թաքնվի։ Ուրեմն ժողովուրդ ջան, եկեք արագ գնանք շտաբ, քննարկենք մեր հետագա անելիքները, այս նիստերի բանն է, իմ շտաբի անդամների նիստերի տեղն է, իսկ ես էլ արդեն իմ շտաբն է, տենց ասեմ։ Ու ի դեպ հիշեցնեմ, որ ես արդեն այն քաղաքում էլ եմ իմ շտաբը բացում, որպեսզի ես էլ ամեն այդպես քննարկման համար չգամ ստեղ մեկից այնտեղ անենք։ Ուրեմն ժողովուրդ ջան, այսքանը տեք, օ, այս ինչքան մարդ կա շտաբում ես։ Ժողովուրդ ջան, էս ուր են գնում։ Լավ։ Ուրեմն ժողովուրդ, մի րոպե հավաքվեք հələ։ Ուրեմն մեր հետագա անելիքները։ Սորեն ժողովուրդը գնացին։ Հա, լավ, թող գնան։ Ուրեմն մեր հետագա անելիքներն են, մի րոպե, ես գնամ շտաբի ղեկավարի հետ խոսամ, ուրեմն դու կանգնի, մի րոպե, էս է շտաբի ղեկավարը։ Ուրեմն լսի, մենք անելիքներ ունենք ու պետք է մենք մշակենք այն ծրագիրը, որով որ առաջնորդնելու է ժողովուրդը, որտեղ իրանց ձայնը միշտ պետք է արդյունք ունենա։ Էս փակենք։ Ժողովուրդ ջան, եթե ձեզ հետաքրքրում է, թե ես ինչի դուր չեմ դնում, ասեմ ժողովուրդ ջան, որ ստեղ լինում են կարևոր քննարկումներ ու ես չեմ ուզում, որ ասենք այն շտաբերից կամ ինչ-որ տեղերից մարդիկ գան։ Մի րոպե։ Ինձ դուրս հանեց խաղը ժողովուրդ ջան, ծանրաբեռնված է, որովհետև այդքան ժողովուրդը կա, ուրեմն ժողովուրդ ջան, եկեք այսքանով ավարտենք իմ վիդեոն։ Եթե լայքերը հասնեն արդեն, շատ չեմ ասում, 8 լայքի, բաժանորդները արդեն 9 բաժանորդ կա իմ ալիքում։ Ուրեմն հասնում ենք 10 բաժանորդ, ես արդեն կամացից արդեն նկարում եմ այդ ֆիլմը, որը խոստացել էի 10 բաժանորդից հետո շուտ բաժանորդագրվում եք իմ ալիքին։ Ցտեսություն, դուք գտնվում եք Նարեկ Գևորգյան 9708 ալիքում։ Ցտեսություն, կհանդիպենք մյուս վիդեոներում։ Բաժանորդագրվեք, սեղմեք լայքը, գրեք ձեր կոմենտը իմ սկսած վիդեոների մասին։ Ցտեսություն։